Խաղաղությունը սիրելիներ, մենք ուզում ենք կյանքում ամեն ինչ ունենալ, ամեն ինչ հասկացողությունը իհարկե հարաբերական է, բայց յուրաքանչյուր մարդ ցանկանում է այս կյանքում ինչ-որ մի ոլորտի մեջ հաջողակ լինի, ինչ-որ մի տեղ առաջ գնա եւ ամեն բան իր կյանքում լավ լինի, խաղաղ լինի, հանգիստ լինի եւ ձեռբերումներով լեցուն։ Բայց արդյոք դա է մեր կյանքի նպատակը կամ արդյոք դա է հենց Աստծո կամքը, որ միայն մենք այս կյանքում հաջողություններ ունենանք, թե դրամական, թե աշխատանքային դաշտի մեջ։ Իհարկե այդպես չէ։ Այս կյանքի գլխավոր նպատակն է մարդու նմանվել Աստծուն, ամեն ինչով նմանվել Աստծուն, եւ նախ եւ առաջ սիրելու արվեստով նմանվել Աստծուն։ Մարդկանց սրտերի մեջ այսօր եւ փոխ հարաբերությունների մեջ դադարել է սերը կամ քչացել է կամ պակասել է կամ վնասվել է։ Ահա այսօրվա ընթերցումը սիրելիներ մեզ պատմում է եւ խոսում է այդ սիրո մասին, որ պարտավոր ենք եւ պարտադիր է յուրաքանչյուր մարդու կյանքի մեջ։ Պողոս Առաքյալը Կորինթացիներին ուղված իր առաջին նամակի հայտնի 13-րդ գլուխը սկսում է հետեւյալ տողերով. «Եթե մարդկանց ու հրեշտակների լեզուներով խոսեմ, բայց սեր չունենամ, կլինեմ պղնձե շեփորի նման, որ հնչում է կամ ծնձղաների նման, որ ղողանջում են. Եթե մարգարեություն ունենամ, բոլոր խորհուրդներն իմանամ ու ամբողջական գիտությանը հասնեմ, եւ եթե լիակատար հավատ ունենամ, մինչև իսկ լեռները տեղափոխելու չափ, բայց սեր չունենամ, ոչինչ չարժեմ. Եթե ամբողջ ունեցվածքս բաշխեմ աղքատներին եւ մարմինս կրակի մատնեմ, բայց սեր չունենամ, ոչինչ չեմ օգտվի»։ Այո, սիրելիներ, թվում է, թե ունեցված կունենալ, լեզուներով խոսել, շնոր ունենալ, ինչ-որ առաքելություն ունենալ այս կյանքում, դա առաջնային է։ Մենք ցգտում ենք ամեն մեկս ցույց տանք, որ մենք ինչ-որ մի բան կարող ենք այս կյանքում, բայց ցավոք սրտի ցույց չենք տալիս, որ սերն է ամենակարողը մեր կյանքի մեջ։ Արդյոք մենք սիրում ենք մեկս մյուսիս, արդյոք մենք սիրում ենք մեր նմանին, արդյոք մենք սիրում ենք մեր եկեղեցին, մեր հայրենիքը, մեր արժեքները, մեր մշակույթը հազարամյա։ Այս հարցադրումներն են այսօր գալիս յուրաքանչյուր մեկիս մտքի մեջ, որովհետև մենք կարողանանք աղոթքով գտնել պատասխանը։ Եթե հասկանում ենք, որ տկարացած ենք այդ սիրո մեջ, ուրեմն պետք է զորանանք, որովհետև եթե այդ սերը չեղավ, որևէ բան ունենալը անարժեք է։ Այնպես որ սիրելիներ, սիրենք, սիրենք սրտով, մտքով, հոգով, հասկանալով եւ տրամադրվելով, սիրենք գնահատելով, եւ պիտի տեսնենք այդ սիրո մեջը, որ մեր հաջողությունը ավելի քաղցր է, ավելի լավն է եւ մեզ համար օգտակար։ Խաղաղություն ձեզ բոլորիդ։